սիրելի համակարգացիներ, մենք Ստեփան Գևորգի հետ դուրս եկանք Երևան ավտոբուս ՓԲ-ի հաջորդ ավտոկայանատեղից, հավաքատեղից եւ ի զարմանս մեզ ինչ տեղ ունեցավ, մենք տեսանք ավտոբուսի վարորդների ահաբեկված դեմքերը, նրանք պատմեցին, որ քաղաքային իշխանությունը խոսք է տվել, որ նրանց աշխատավարձը կբարձրանա առնվազն 50%, այսինքն մոտ 150,000 դրամ նրանց աշխատավարձները կբարձրանա, որը որ մենք կասկածի տակ ենք դնում, խիստ կասկածի տակ ենք դնում, հետևողական ենք լինելու, վաղ առավոտ շուտ մենք նույնպես կլինենք Երևան ավտոբուս ՓԲ-ի տարածքում, որպեսի մուտքերը մենք պարզենք, որոշ ավտոբուսի վարորդների հետ անատական զրույցներում մենք հասկացանք, որ այսօր շուրջ 40% գումարը պակաս է հավաքագրվել, այսինքն Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիները պաշտպանել են իրենց իրավունքները, իրենք բոյկոտել են քաղաքային իշխանության ապօրինի որոշման դեմ, որովհետև Հայաստանի Հանրապետության օրենքով հստակ սահմանվում է, որ ՀՀ դրամը պաշտոնական վճարումիջոց է եւ իրավունք չունեն արգելելու, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, չգիտեմ, եւ թղթադրամը եւ մետաղադրամը օգտագործի որպես վճարումիջոց։ Եվ պարոն Ստեփան, ավելացեք դուք նաեւ։ Ավելացնեմ, որ սա քաղաքային ոչ լեգիտիմ իշխանության իրենց որոշումն է, սա ոչ մի իրավական ուժ չունի։ Ես խորհուրդ կտամ մեր քաղաքացիներին շարունակել այդ կերպ իրենց իրավունքները դեր կանգնել, միջև վերջ բոյկոտել, վաղը եւ մյուս օրը ոչ աշխատանքային օրեր են, գերծարաբերված չի լինի տրանսպորտը վերգետնյա եւ ստորգետնյա, բայց երկու շաբթի օրվանից, երբ որ սկսվի աշխատանքային օրը, նույն ձեւ, սիրելի քաղաքացիներ, բոյկոտեք եւ մի վճարեք այդ ապօրինի որոշումը։ Ամոթ չէ նորից կրկնում եմ վճարել 100 դրամ, ամոթ է վճարել միջև 300 դրամ։ Սիրելի համակարգացիներ, մենք ստիպված եղանք երկրորդ անգամ լայվ մտնել, որովհետև ինչ որ խնդիր էր առաջացել, մենք խնդիրն ամբողջությամբ ներկայացրեցինք, հետո ստուգեցինք, որ ոնց որ թե լավ ինչ որ խնդիր էր եղել տեխնիկական, մեր խնդիրը հետևյալն է, որ ոչ թե մենք կոչ ենք անում, որ պետք չէ վճարել տրանսպորտային միջոցի դիմաց, այլ ոչ, մեր խնդիրը հետևյալն է, որ պետք է բոյկոտել ապօրինի որոշումների, այսինքն ոչ օրինական որոշումների դեմ, մենք ոչ ենք անում, որպեսզի քաղաքացիները արձագանքեն քաղաքային իշխանության ոչ լեգիտիմ որոշումների դեմ, որովհետև նորից եմ կրկնում, նախ իրենք պարտադրում են մարդու իրավունքների խախտումը, որ մենք դառնանք թելսելի դրամապանակի կրող, դառնանք թելսելի հաճախորդ, այն պարագայում, երբ որ թելսելը չի կատարի իր պարտականությունները, առ այն, որ նվազագույնը պետք է դրա քարտով, մենք բանկային քարտով կարողանանք վճարումներ կատարել, բայց դա բացակայում է, սենսորային համակարգը բացակայում է, կամերաները չեն աշխատում, եւ նույնիսկ հավաքատեղում գտնվող աշխատողներն ովքեր պնդում էին, որ կամերաներն աշխատում են, հիմա մենք վերելու ենք վաղը նաեւ հետևենք, որ դա աշխատում է թե ոչ։ Մի խոսքով, որպեսզի սիրելի հայրենակիցներ շատ ծանրաբեռնենք ձեզ, մենք արձանագրում ենք հետևյալը, որ մեր համակարգացիները բոյկոտել են քաղաքային իշխանության ապօրինի որոշման դեմ, այսօր հավաքագրումները պակաս է եղել ըստ վարորդների շուրջ 40%, որը որ մենք արդեն փաստաթղթավորված վաղը կներկայացնենք ձեզ, սիրելի հայրենակիցներ, եւ կոչ ենք անում ձեզ, որ ցանկացած ապօրինի որոշման դեմ բոյկոտել եւ ձեր բոյկոտն արտահայտել նույն կերպ։ Շնորհակալ ենք ձեզ, վաղը նույնպես կլինենք ուղի եթերում եւ խնդիրները կներկայացնենք ձեզ։ Բարի գիշեր, սիրելի հայրենակիցներ, միշտ դեր կանգնենք ձեր իրավունքներին։